Հոկտեմբերի 24-ին Նինոծմինդայի շրջանի Կանզա գյուղի Կանձեր պարային համույթը ներկայացրեց տարածաշրջանը Մցխեթայում անցկացված միջազգային պարի փառատոնին։ Փառատոնը համախմբել էր տարբեր երկրների և տարածաշրջանների լավագույն պարախմբերին՝ ազգային մշակույթն ու ավանդույթները մեկ բեմում ներկայացնելու նպատակով։ Երկու խմբերս ներկայացան շատ գեղեցիկ պարային ելույթներով և այնտեղ մասնակցում էին պրոֆեսիոնալ խմբեր, որ իրոք ներկայացնում էին այնպիսի պարեր, որ նրանց հետ մրցակցել բացարձակ դժվարությունները շատ-շատ էին։ Ու երեխաներս վերադարձան հաղթանակներով։ Հաղթանակ դա ոչ միայն ելույթներ, այլ բեմադրություններ, շորերն էր, որը ներկայացրին փայլուն։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել ծնողներից, իմ սաներից, որ փայլուն ելույթ ունեցան, և իհարկե նույնը Մեծ Կոնդուրայի մշակույթի կենտրոնին, սաներից և ծնողներից, և իհարկե մեր մշակույթի կենտրոնին։ Հուսամ այսպիսի փառատոններ մեր մոտ կրկին կլինեն, որպեսզի մեր երեխաները մասնակցեն և արժանանան իրոք մեծ հաղթանակների։ Ինձ համար այս փառատոնը շատ կարևոր էր, որովհետև մենք առաջի անգամ մասնակցեցինք նման փառատոնի, և այդպիսի խմբերի և այդպիսի փառատոնի ներկայանալ ու վերադառնալ հաղթանակով, դա մեծ անուն էր և մեծ ձեռքբերում էր մեր կողմից։ Ուստի շնորհակալ եմ կազմակերպիչներին և շնորհակալ եմ իմ ամբողջ անձնակազմին։ Շնորհակալություն ձեզ։ Գանձայի պարային համույթի երիտասարդները բեմ բարձրացան մեծ վստահությամբ ու ոգևորությամբ։ Նրանց կատարումները համախմբեցին հայկական պարի հնագույն շարժումները և ժամանակակից ոճի արտահայտչությունները։ Հայկական երաժշտության հնչյունների ներքո նրանք կարողացան փոխանցել իրենց գյուղի մշակութային գանձերն ու հայրենի հողի տաք շունչը։ Ես Ալետա Ղազարյանն եմ, արդեն շատ տարիներ է հաճախում եմ պարի։ Մի քանի օր առաջ մասնակցեցինք համերգի Մցխեթայում, արժանացանք մրցանակների և շնորհակալություն եմ ուզում հայտնել ընկեր Աստղիկին այսքան տարի մեզ հետ լինելու համար, ծնողներին և շատ կցանկանայի, որ այսպիսի համերգները շատ լինեին, քանի որ պարը մեր խմբի համար, մեզ համար շատ կարևոր է։ Գանձայի Կանձեր համույթը փառատոնից վերադարձավ հաղթանակներով ու պատվոգրերով։ Ժյուրին առանձնակի բարձր գնահատեց համույթի համերաշխությունն ու պրոֆեսիոնալիզմը, նշելով, որ նրանց ներկայացրած պարը աչքի էր ընկնում ինքնատիրապետությամբ և հոգու ջերմությամբ։ Հատուկ շնորհակալություն եմ հայտնում ընկեր Աստղիկին։ Մենք բոլորս նրան շատ սիրում ենք։ Ընկեր Աստղիկի աշխատանքի, նրա սերը դեպի պար, այդ ամեն ինչի մասին խոսում է մեր երեխաների տված արդյունքները, որոնք ակնհայտ են, նրանց ձեռքբերումները, նրանց հաղթանակները և նրանց աճը պարի ասպարեզում։ Շատ շնորհակալություն ենք հայտնում ընկեր Աստղիկին և մաղթում լիքը-լիքը հաջողություններ ու նոր ձեռքբերումներ այս ասպարեզում։ Այս հաղթանակը ոչ միայն համույթին, այլև ամբողջ Նինոծմինդայի շրջանի հպարտությունն է։ Գանձայի երիտասարդ պարողները ապացուցեցին, որ նվիրվածությամբ, աշխատանքի և սիրով կարելի է հասնել մեծ արդյունքների։ Թող նրանց յուրաքանչյուր ելույթ լինի նոր հաղթանակի սկիզբ, իսկ Գանձերի երեխաների պարը մշտապես բեմերին բերի լույս, ուրախություն և հայրենասիրության ոգի։